Պարոն Գալչյան, քանի լեզու գիտեք, միջանկյալ մի հարց։ Շատ չէ, հայերեն, անգլերեն, ուրեմն պարսկերեն շատ լավ գիտեմ, ռուսերեն հասկանում եմ, գերմաներեն մի քիչ խոսում եմ, հասկանում եմ, նաև իտալերեն մի քիչ գիտեմ։ Վրացերեն էլ կիմանաք։ Չէ, այդ մեկը չգիտեմ։ Թուրքերեն էլ, այո, թուրքերեն էլ հանգիստ կարող եմ, Պարսկաստանի արևելյան Թուրքիայի թուրքերենը, ոչ թե Ստամբուլի թուրքերենը, որ շատ զարգացած լեզու է ավելի։ Ասում են, որ շատ լեզուներ իմանալը, նաև ֆիզիկական ակտիվությունը ուղեղի առողջության համար է կարևոր և մարդուն երիտասարդ է պահում։ Այս առումով ձեր տեսակետը, և ես գիտեմ, որ դուք ֆիզիկապես էլ պատրաստված եք և այս տարի էիք, որ դահուկներով գնացել ու զարմացրել էիք։ Այո։ Ուրեմն, ինչի մասին էր առաջին հարցը, լեզուները։ Լեզուների մասին էր։ Լեզուները ինձ շատ են օգնել իմ իմացած լեզուներս, քանի որ ֆրանսերեն էլ հասկանում եմ, եթե կարդալու բան լինի, գերմանական, ֆրանսիական գրականությունից կարողացել եմ օգտվել, անգլիականը չեմ ասում, պարսկական ամբողջ քարտեզագրական գրականությունից և արաբականն էլ նույնպես, որ արաբերեն անունները, բաները հանգիստ կարողանում եմ կարդալ արաբերենով և որոշ բաներն էլ հասկանում եմ, որոշ սահմանափակ ծանոթ եմ լեզվին, բայց շատ օգտակար է եղել ինձ, որ տարբեր լեզուներով եմ ես կարողացել հետազոտություններս անձնապես անել, ոչ թե թարգմանությունների միջոցով, ուղղակի բնագիրները նայել, կարդալ։ Դա լեզուների տեսակետից թերևս օգտակար է եղել, որ միտքդ ավելի բաց, աշխույժ մնա։ Սպորտով զբաղվելս ես, դահուկ քշելս սկսել եմ 35 տարեկանում, ուշ։ Բայց երբ որ տղաներս 7-8 տարեկան էին, 6-7 տարեկան էին, ասացի, որ սրանք էլ պիտի սկսեն։ Եվ ես որ սկսել էի մեկ տարի, հաջորդ տարին երեխաների բոլորով գնացինք դահուկ սկսել քշելու և շարունակել եմ, ամբողջ Պարսկաստանում այդ գործը արեցինք քանի տարիներ։ Հետո երբ որ եկա Անգլիա, տեղափոխվեցի, առաջին մի քանի տարին իհարկե դժվարություններ կար, թե ֆինանսական, թե ժամանակի բերումով հնարավորությունները չկար, անձնագիրը, պարսկական անձնագիր պիտի վիզա ստանայինք ամեն անգամ։ Բայց երբ որ թղթերս դասավորվեցին, ֆինանսականս էլ մի քիչ կարողացա, ու 85 թվականից ամեն տարի երեխաներիս հետ գոնե մեկ կամ երկու անգամ գնացել ենք արձակուրդի, մեկ շաբաթ 10 օրով դահուկ քշելու արձակուրդի։ Երևանում, Հայաստանում գնում եք Ծաղկաձոր։ Հայաստանում տարիներ է, որ գնացել եմ Ծաղկաձոր, Վրաստան էլ եմ գնացել, Գուդաուրի երկու-երեք անգամ, բայց այս տարի էլ այդ Եղիպատրուշի, այդ Մայլեր բանը բացվեց, Ապարանի կողմն եք գնում։ Ապարանի կողմը, այնտեղ էլ անցյալ տարի էլ գնացել ենք, այս տարի էլ։ Ոնց զարմացան։ 10 օր առաջ էր։ Ճիշտ ասած, այնտեղ ասացին, որ տարիքավորների մոտ ձեղ չկա։ Եթե 60 անց ես, չգիտեմ, 10% է, 70 անց ես, 20% է և այլն։ Ասացին, քանի տարեք, որ թվականի ծնունդ եք։ Ասացի, 1938 է։ Նայեց, ասեց, տեսնեմ, նայեց, ասեց, ճիշտ ասած, մինչև հիմա չէի տեսել 1938-ից։ Անվճար էր։ Անվճար չէր, բայց 14-ը դարձավ 4000։ 14,000-ը։ Ծաղկաձորում շաբաթը 3 օր անվճար է։ Հրաշալի է, տարիքից բխող դրական կողմերը։ Դա հաճելի սուրպրիզ էր իմ համար, որ այդ կարողանում եմ անել։ Իսկ սննդակարգ, կենսակերպ, այլ բաներ անում եք, որ կարող եք ձեր բովանդակալից այսպես կյանքի գաղտնիքը համարել։ Ճիշտ ասած, ես երբ որ դարձա 70 տարեկան, մոտ կշիռս բավական բարձր էր ավելի, այսօրվանից 10 քանի կիլո ավել էի։ Մտածեցի, դա ճիշտ չի։ Բեռը իմ ծունկերիս վրա և այլն, պիտի կշռամ։ Ուրեմն 12 կիլո ինձ նիհարացրեցի, ոչ արագ, մի երկու տարվա ընթացքում։ Ոնց նիհարացրեցիք, ասեք, մենք էլ կիմանանք։ Ասեմ, անեմ, ժամը երեկոյան 7-ից հետո ոչինչ չեմ ուտում։ Նույնիսկ պտուղ, ոչ մի բան։ Դրանով հետո տարիքի բերումով, երբ որ մետաբոլիզմը դանդաղում է, արդեն դու կարիքը չես զգում ուտելու շատ։ Ես իմ համար եմ խոսում։ Ես այն հիմա որ եթե նայեմ իմ 15 տարի առաջվա կերածիս համեմատ, ես այսօր ուզում եմ դրա մեկ երրորդը երևի, հազիվ։ Դա ինձ բավարար է։ Ուտելիքի հարցում էլ ասկետական մոտեցում։ Ինքն իրան է դասավորվում, բայց պիտի կամքի ուժ ունենաս, որ այդ ուտելը, ուտելու ցանկությունը մի քիչ զսպես։ Կամքի ուժ ունենաս, օրգանիզմիդ լսես, ընդհանուր մարմին, հոգի, միտք, այդ ամեն ինչը պիտի բալանսի մեջ լինի, որ կարողանաս։ Թե չէ կանոնները բոլորս գիտենք։ Իհարկե, ես զերծ չեմ տարիքի հիվանդություններից, չգիտեմ, մի քիչ արյան ճնշումդ է բարձրանում, մի քիչ շաքարդ է ավելանում եւ այլն։ Թեթեւ դեղորայքով դրանք հսկողության տակ ենք պահում, որ մնացորդը կարողանամ գործն անել։ Ինձ թվում է, որ երկարակեցությունը եւ իրապես երկարակեցությունը ոչ թե գոյություն ունենալը երբ շատ շատ տարիներ, երբ որ պարզապես որպես մեկ գոյություն ես ապրում 70-ից հետո ուտում, խմում, քնում ես, դա իմ համար ապրել չի։ Ապրելն է նա, որ դու ուրիշներին օգտակար լինես քո կյանքում։ Հաճույք ստանաս ապրածից։ Միայն դա է։ Գիտեք, ես մի ընդհանուր փիլիսոփայություն ունեմ, որ մենք կյանքի ընթացքում ամբողջ ժամանակ 50-60 տարի մեր շրջապատից բաներ ենք վերցրել։ Թե գիտություն, թե ամեն տեսակի զգացմունքների եւ այլն, դե պաշար ենք հավաքել։ Երբ որ գալիս ես 70-ի մոտ ես հասնում, պիտի բա վերադարձնես հանրությանը։ Ինչ որ ձև պիտի վերադարձնես, քո իմացած ձևով։ Մեր շատ հյուրեր դա բնութագրում էսպես ասում են՝ վերցնել, կրկնապատկած վերադարձնել։ Այո, անպայման պիտի վերցնել, զարգացնել, հետո վերադարձնել։ Պարոն Գալչյան, եւ մի վերջին հարց, դուք ունեք Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն եւ այդ ուլտիմատումը վերջնագիր, որ թոռներին եք ներկայացրել, աշխատում է, հաճախ գալիս են, ինչ եք կարծում, կգա ձեր մեծ գերդաստանի սերունդը շառավիղը հայրենիք։ Հիմա ասեմ ձեզ, ես այո, Հայաստանի արդեն 10 քանի տարի է Հայաստանի քաղաքացի եմ։ Ես առաջիններից էի։ Իսկ թոռները այդ ձեր վերջնագիրը կընդունեն, կգա։ Այո, այո, թոռները մեծ են, մեկը 26 է, մեկը 28 է։ Արդեն մեկը ավարտել է, աշխատում է, մյուսն էլ այս տարի պիտի ավարտի։ Երկուսն էլ ընկերուհի ունեն, դե հայ չեն։ Երկուսն մեկը անգլիուհի է, մեկը բնիկ ամերիկուհի, այսինքն Ամերիկայի հնդիկի խառնուրդ է։ Երկուսն էլ իրենց ասել ենք, որ մենք չենք գալու, դե ուզում եք եկեք, այս անցյալ տարի երկուսն էլ եկան, իրենց ընկերուհիներ էին բերել։ Իրենք շատ են եկել մինչև հիմա։ Երևի մի 8-10 անգամ երկու տղաներն էլ եկել են Հայաստան։ Եվ այս անգամ իրենց ընկերուհիներ էին բերել, եւ երկուսն էլ շատ հավանեցին Հայաստանը, ասացին, եթե մենք աշխատանք այնպես լինի, որ հեռակա աշխատելու հնարավորություն ունենք, կուզենք գանք ստեղ ապրենք։ Այդ մեկը շատ խիստ աշխատում է, արդեն սկսել է հայերեն սովորել։ Հարսնացուներ է։ Այո։ Հաստատեք, պարոն Գալչյան, հաստատեք, եթե հայերեն սովորում են։ Այո, արդեն երեկ գիշեր ժամը 2-ին առավոտ զանգահարել, թե այդ այբուբենն եմ վերջացնում, արդեն մեկ քանի հատ տառի ճիշտ առոգանություն արտասանելն եմ ուզում իմանամ։ Հրաշալի, հաղթանակ է, ձեր հաղթանակն է։ Իսկ մյուս